Ercei met coftun, uri mai jener artun. Բաքվի բանտում պահվող հայ ռազմագերիներից մեկն է։ Ադրբեջանի հանրային հեռուստաընկերության 14 րոպեանոց տեսանյութն է 2020 թվականի դեկտեմբերին Խծաբերդում գերեվարված գյումրեցի պահեստազորայինների մասին։ Տեսանյութում հայ գերիները պատմում են, թե ինչ պայմաններում են գերի ընկել։ 2020 թվականի 44-օրյա պատերազմից հետո Բաքվի տվյալներով այս պահին Ադրբեջանում պահվում է 50 հայ ռազմագերի, ոչ պաշտոնական տվյալներով նրանց թիվը գերազանցում է 130-ը։ Պատերազմի ավարտից հետո Ադրբեջանը Հայաստանին է վերադարձրել գերեվարված 173 զինծառայող։ Գերությունից վերադարձած զինծառայողները խոսում են քնչական կոմիտեում, կարգն է այդպիսին։ Վերադարձից հետո, որպես կանոն, լուռ են, ինքնամփոփ։ Մեր զինծառայողները ենթարկվել են ֆիզիկական տարբեր բռնությունների։ Խոսելուց զգում ես ձեռքերը դողում է, այդ հիշողությունները, այդ նվաստացումները եւ այդ խոշտանգումները դանք այդքան էլ չի մոռանալ։ Ֆիզիկական եւ հոգեկան տանջանքներին հայրենիքում ավելացավ անորոշությունը։ Ինչ ճակատագիր է սպասվում իրենց։ Ժամանակն է, որ մենք գերեվարման յուրաքանչյուր դեպքը պատշաճ ձևով հետաքննենք։ Պետք է քննվի, ինչ անշանակում գերի ընկնել, ինչ համգամանքներում։ Ես այդ գերիներին համարում եմ վերացել իրենք իշխանությունը։ Ադրբեջանական գերությունից Հայաստան վերադարձած զինծառայողներից մեկը շարքային Արայիկ Գալստյանն է։ Լոռու մարզի Աքորի գյուղի այս տանակում է ծնվել ու մինչև զորակոչվելը բնակվել Արայիկ Գալստյանը։ Արայիկն ընտանիքի 4 երեխաներից մեկն է։ Մայրը, Անիչկա Միկոյանը, միայնակ ու մեծ դժվարությամբ է մեծացրել երեխաներին։ Բայց երեխեքին պահել ենք, չէ՞ որ։ Հիմա ինձ տանջանքով եմ ես պահել երեխին։ Ոչ մեկը չգիտի ես ինձ ձև եմ պահել երեխին։ Դպրոցում արդեն Արայիկը որոշել էր, ուզում է զոդող դառնալ։ Մասնագիտությանն ամբողջությամբ տիրապետել չստացվեց։ 2020-ի հունիսի 6-ին զորակոչվեց բանակ։ 40 օր կարանտին անցկացրել Մարտունի 2-րդում, հետո տեղափոխվել Ջաբրայել։ Համարյա չենք խոսում, հետը շատ։ Մեկ էլ պատերազմը սկսվել է։ Մի անգամ խոսացել Հադրութից, ասել է մամա, մենք Հադրութում ենք։ Այդ վերջի զանգն ա եղել։ Ոչ մի բան, տեղեկություն չեմ ունեցել։ Երեխեքը եղել են Ջաբրայելում, հետո որ պատերազմը սկսել է, իրանք տեղափոխել են, իրանք արդեն ասել են, մենք տանում ենք երեխեքին ապահով տեղ։ Չեն ասել, որ Հադրութը արդեն տված է, երեխեքը տներում, Վան գյուղում, Հադրութի Վան գյուղում, տներում, մինստեղ, մի կերպ օրերն են կացրել, ու գործ գայլ էր խումբը, երեխեքին արդեն նկատել ա ու տարել ա գերության։ Ինչու են գերեվարվել։ Պետությունն ապահովել է անհրաժեշտ գիտելիքով, զինամթերքով, պաշտպանության միջոցներով, որպեսզի հնարավորինս կանխվի գերեվարվելու կամ զոհվելու հավանականությունը։ Ես գիտես այդ գերիները ովքեր են։ Այդ են մարդիկ են, որոնք զենքը դրել եւ փախել եւ մոլոտովով։ Իրանք առաջի գերին են եղել, որ զենք չեն ունեցել, առաջի գերին են եղել, իրանք նորակոչիկ են, նոր էին գնացել, իրանք զենքը օգտագործին չգիտեն, երեխեքը ոչ մի բան չեն ունեցել։ Գիտեմ, ենք հավատ վիճակ ա եղել, ենք հա, բարդ, չեմ կարում խոսամ, որ հիշում եմ երեխի։ 2020 թվականի հոկտեմբերի 9-ից փետրվարի 9-ը Արայիկն ու իր զինակիցները գերության մեջ էին, դժոխային 4 ամիսներ։ Արայիկը սա, այս նկարը ես մեծացրի, այս նկարը տվել են տարբեր տեղեր, որ Արայիկին գտնեն, տարբեր տեղեր, արդեն գնացել էինք տարբեր բաներում, որ արդեն մորգերն էինք արդեն դիմել, մորգերում, որ հանք անունները բան ասեն, չկա այդ անունները, ասենք ուրեմն երեխեքը կորել են բաբշե։ Որդուն ապարդյուն փնտրող մորը 1.5 ամիս անց ասել են, որ Արայիկը գերի է ընկել։ Ցույց են տվել նկարը, հյուծված որդուն, մայրը դժվարությամբ է ճանաչել։ Երեխեքը ոչ ասում են տեղին տանը աչքերնում փակած, ձեռներում կապած, ոչ մի բան չեն նկատել։ Երեխեքը վախել են շատ, երեխեքին վխացրել են, ձեզ ծպանելու ենք, ձեզ ծախելու ենք։
Տիկին Անիչկան փետրվարի 9-ը համարում է Արայիկի երկրորդ ծննդյան օրը։ Մի օր գալիս են օրերից մի օր, ասում են, որ դուրս եկեք։ Երեխան ասում է, այդ ավսյո, արդեն օրներով սպրծավ։ Տանեն մեզ սպանեն։ Ու մեկ էլ ռուսաստանի դաշնության ինքնաթիռներ մեն, ասում այդ ապրանեն ուր են տանում, չգիտեմ, ասում մեկ էլ է Ամուրադովը, նա նստում են եկալիս են Հայաստան։ Տրտումս արդեն տվել, չգիտեի ով է գալի, բայց ասի Արայիկս գալիս է։ Արայիկը որ արդեն իջնում է, ես էլ չեմ հասնում, տարբեր տեղերից զանգում են, աչքա լուսանք են, արտասահմանից զանգել են նույնիսկ։ Ինքը վիրավոր տրաքացրել են, ինքը ընկերապոս է, իր ընկերը հանել է, նկատել է, ու հանել է իր ընկերոջը։ Ինքը ոտը վիրավոր է, իր ոտի ներվը չի աշխատում։ Մի քիչ որման է գալիս, ոտը ծակում է։ Տարել են արդեն իրանց հոսպիտալ, հոսպիտալում գնացի հետ ատես երեխին, ասենց ոնց որ մի տեսակ այն չէր էլ երեխայի վիճակը, հա ճիշտ ասեն, գրկել եմ մեր եմ, բայց երեխեն մի տեսակ դեռ չի հիվատում որ եկել է, ապա դեռ հիվատում չենք որ եկել ենք։ Ինչ հանգամանքներում են գերի ընկել երկիմաստ այս հարցից, թերևս ավելի ծանր է մեկ այլ հարցադրում։ Գերությունից վերադարձած զինծառայողները հերոսներ են, որոնց հաջողվել է ողջ մնալ, թե հերոսություն կլիներ ձգել նռնակի օղակն ու վերջ։ Ռազմական ոստիկանություն են տեղափոխել, և առաջին խոսքերը, որ լսում էին գերության մեջ հայտնված այդ տղաները, նռնակ չունեիք, որ ձեզ պայթեցնեիք, դա էր։ Գերության մեջ էին, ես քանի անգամ փորձել եմ ինձ սպանեմ, ասում ասել եմ ավելի լավ այն տղաների նման մահացածրեմ, քան թե համի էլ ասում ասում եթե մամա հանկարծ տեղն ընկնի, աստծո ոչ անի, պատերազմ ունի, ես գնալ եմ, ումից եմ լավ, որ իմ ընկերները ասում ասում զոհվել են, ես չէ։ Շատ ծանր ապրումներ են ունեցել, և նրանցից մեկը, որ ասում էր, որ ես մտածում էի, որն է ճիշտ, մեռնելը թե ապրելը։ Ավելի լավ է ապրեմ, գուցե ես կկարողանամ հետո ինչ-որ բան, այսինքն հասկանում եք 20 տարեկան մարդու մոտ կյանքի և մահու հարցը լրջագույն ձևով իհարկե։ Ինչ էր առաջարկում պետությունը հաղթահարելու գերությունից վերադարձած զինծառայողների հոգեբանական ծանր վիճակը։ Պետք է ասեմ, որ առաջին ծառայությունը, որ նրանք ստիպված են լինում օգտվել, դա հոգեբանի ծառայությունն է։ Գերությունից վերադառնալուց հետո զինծառայողները զինվորական հոսպիտալներում, նաև քաղաքացիական բժշկական հաստատություններում անցել են բժշկական հետազոտություններ։ Հոսպիտալ անվանել ուղղակի մեղք եմ համարում։ Դա մի խայտառակ մտնոլորտ է նախ այնտեղ։ Եվ այդ մտնոլորտը, այդ հոսպիտալի ուղղակի վնասում է, ոչ թե օգտակար է, որտեղ ոչ պայմաններ կան, նորմալ։ Իրոք խնդրահարույց է շատ, որովհետև հոգեբուժական բաժանմունքը իրենից ներկայացնում է փակ բաժանմունք։ Շատ են դիմում վերադարձած գերիները տարբեր խնդիրներով, և առաջին և գլխավոր խնդիրն այն է, որ նրանք ունեն այստեղ աշխատանքի ներգրավման, ընդհանրապես հասարակության մեջ գրքին ներգրավելու խնդիր։ Գերիներից մեկը վերադարձել էր Հայաստան, չէր կարողանում աշխատանք գտնել, ինքը վարձով էր ապրում ու շուտ շատ լուրջ ժգոհություններ ու դժվարություններ ուներ, 4 երեխա ուներ, մի քանի ամիս մնացել էր Բաքվի բանտերում, զրկանքներ էր կրել, վերադարձել էր ու չէր կարողանում իր ընտանիքը պահել։ Առողջական, հոգեբանական խնդիրներով, առանց պատշաճ բուժզննության ու բուժօգնության, նրանցից ոմանց, այդ թվում և Արայիկ Գալստյանին, զինվորական ծառայությունը շարունակելու ծանոցում է եկել։ Ոայ, չհասկացած, այդ երեխեքին ասիմ, այդ երեխան վրա հալ կա, երեխեքին տանում են զինվորական ծառայության։ Այն գերատեսչությունը, որը դրա զորակոչել է բանակ հայրենիքին ծառայության համար, այդ գերատեսչությունը չի պաշտպանում զինվորին, երբ որ նա հայտնվում է գերության մեջ։ Եվ գերությունից վերադարձածներին, ժամկետային զինծառայողներին, նրանք զորակոչում էին բանակ, համարելով, որ ոչ իման էլ չի պատահել։ Բողոքները ստանալուց հետո, խնդիր ուսումնասիրելուց հետո, մենք պաշտոնական գրություններ ուղարկեցինք իրավասու գերատեսչություններ։ Մեզ պետք էր հասկանալ, թե որն է հիմնական նպատակը, հարմարությունը հայրենադարձվածներին կրկին զինվորական ծառայության ներգրավելու։
Գիտեք, հարցին պետք է մոտենալ նախ մարդու իրավունքների տեսանկյունից, առաջնայինը հենց դա է։ Եվ երկրորդ, երբեք այս հարցում չպետք է անտեսել անվտանգային ռիսկը։ Տղաներից մեկին տարել էին, զորակոչել էին, բայց նա երկու օրվա ընթացքում գրեթե խախտում էր ստացել, այնքան էր վատացել զորամասում, որ հետ էին բերել նորից այդ կանազի հոսպիտալ, որտեղ նա փակված էր, և ոչ թե փակել էին, այլ ինքը իր ամենամտերիմ ընկերների հետ անգամ կոնտակտի մեջ էր մտնում, շատ ծանր վիճակում էր։ Ասեցի, չէ, դիմեցինք, բայց այդ երեխեքին տվին որպես ոչ պիտանի։ Գերությունից վերադարձած դրանք խոշտանգման զոհեր են, դրանք միանշանակ, բայց այստեղ չեն ուզում լսել խոշտանգման զոհերը, իբր իրենք տենց հայրենասեր, բանակասեր, պետք է ծառայեն բոլորը եւ վերջ։ Եվ գիտեք, նախորդ էլի պատերազմից գերին, որը չէր գիտակցում իր գործողությունները, նա մարտական հենակետում ծառայում էր։ Մենք այնքան ճչացինք այս դեպքի մասին, մինչև մի կերպ ուրեմն նրան ազատեցին, մեզ պատասխանում են, որ նա շատ լավ առողջական վիճակում է, բայց վերջում ազատեցին առողջական խնդիրներով։ Խնդիրն արձանագրել է նաև Հելսինկյան Քաղաքացիական Ասամբլեայի Վանաձորի գրասենյակը։ Մասնավորապես 2022 թվականի հոկտեմբերի 4-ին վերադարձած 17 գերիներից 4-ը զինվորական ծառայության մեջ են, 3-ն ազատվել են զինվորական ծառայությունից, մյուսները բուժում են ստանում։ Ծառայության վերադառնալու մոտիվը տարբեր է. ազատվել գերի ընկածի ծանր պիտակից, նաև զինվորական գրքույկում չտեսնել պիտանի չծառայության նշումը, ինչը որոշակի սահմանափակումների պատճառ է։ Հետագայում նրանք չեն կարողանում արդեն պետական ծառայության անցնել, այսինքն ուժային կառույցներում նրանց աշխատանքը բացառվում է, պետական շատ պաշտոններում իրենց ծառայությունը, իրենց աշխատանքը, հնարավորությունը կորում է, և ստացվում է, որ ինչ-որ կերպ խախտվում են նրանց իրավունքները, որովհետև եթե մարդը գնացել է իր կամքից անկախ, հայտնվել է գերության մեջ, չեմ քննարկում ինչ հանգամանքներում, նա պիտանի է եղել ծառայության, որ գնացել է, բայց եթե որ չի շարունակում իր ծառայությունը, զինգրքույկում գրվում է անպիտան, նշանակում է խոչընդոտում է նրա հետագա կյանքի ամբողջ ընթացքը։ Այդ երեխան նախոր նորմալ գնացելա բանակ, հենց որ ասենք ոչ պիտանի չի էլ այդ երեխան, գնացելա բանակ, նորմալ, ամեն ինչ նորմալ, այդ երեխան գնացրա գերության մեջ ընկել, այդ երեխան մեղավորա, որ ընկել ա, այդ երեխան մեղավոր չէ, ոչ նրա կոչիկներ են էլ իրանք, նրա կոչիկներ են էլ գերության մեջ են ընկել, այդ երեխան անառողջացել ա, մի նիկոտին են գրել, այդ ոչ մի բանի չի կարող օգտվի։ Հիմա, երբ որ գերությունից վերադարձածը գալիս է և փորձաքննություն է անցնում, տրամադրում է զինվորական գրքույկ, նշվում է նրա առողջական վիճակը, ոչ պիտանի է զինվորական ծառայության համար, արդյոք ճիշտ է, որ զինվորական գրքույկում նշվի նրա ոչ պիտանի լինելու հանգամանքը, քանի որ զինվորական գրքույկը ինքը հասանելի փաստաթուղթ է բոլորին։ Գերությունից վերադարձած զինծառայողների իրավունքների ոտնահարումը թերևս նրանց առնչվող բոլոր ոլորտներում է. քաղաքական, առողջապահական, սոցիալական, հոգեբանական։ Գերությունից վերադարձածը ինքը զինծառայող է, դեռևս արձակված չի զինված ուժերից, հետևաբար ունի զինվորական ծառայողին վերագրվող բոլոր իրավունքները, սկսած անվճար բժշկական օգնությունից, սպասարկումից, դա վերաբերվում է նաև իր ընտանիքի անդամներին։ Եթե գերի է ընկել, վերադարձել է, հիմա կամ պիտի իրոք այնպիսի քաղաքականություն մշակի, ինչպես որ Նիկոլ Փաշինյանն է հայտարարում ինքը, որ ասում է պիտի անհատապես քննենք, հասկանանք, որ գերին ինչու է գերի հայտնվել, նա կարող էր չհայտնվել, ուրեմն թող պատժեն։ Եթե չեն պատժում, ուրեմն ինտեգրացիայի հարցում պետք է օգնեն և նպաստեն, որպեսզի ինտեգրացիան շատ ավելի հեշտ լինի։ Ցավոք սրտի, ոչ նա են անում, ոչ մյուսն են անում, ես ստացվում է, որ մարդիկ գալիս են ու բախտիկ մարջուկին, ում կյանքը ինչպես դասավորվեց։ Դիտարկում են իրենց ոտնահարված իրավունքները դատարանով վերականգնելու հնարավորությունը գերությունից վերադարձած զինծառայողները։ Դատական համակարգը որպես այդպիսին չունի փորձ, ասենք թե որ ենթադրենք, մենք էլ չունենք փորձ, ասենք թե գերու վերաբերյալ որոշում ենք կայացրել ու գերին չհամաձայնվի և այդ եզակայությունը, որ ճանաչվելա, որ պիտանի է ու կարող է շարունակել, բողոքարկենք դատական համակարգում, բայց ունենք դատական համակարգում զրակոչիկների հետ կապված բողոքարկման պրակտիկա, ասենք կենտրոնական բժշկական հանձնաժողովի որոշումը պիտանության ճանաչման մասին, բողոքարկել ենք վարչական դատարանում և ստացել ենք արդյունքներ, կամ չենք ստացել արդյունքներ, միջև էլ չկար
այդ պրակտիկան, հա, բայց ձևավորվում է, երբ որ դու դիմում ես դատարան։ Գերիների հարցով դերևս այդպեսի պրակտիկա ձևավորված չի, երբ որ անձը վերադառնում է հայրենիք, պետք է հասկանանք, որ ինքը մշտապես կարիք ունի գոնե հոգեբանական աջակցության։ Չպետք է լինի դրվագային, 1-2 անգամ հոգեբանը զրուցեց եւ անցավ։ Սա մարդու հոգեկան առողջության վրա տևական հետք է թողում։ Հետևաբար պետությունը հարցին պետք է համակարգային լուծման մեխանիզմներ մշակի։ Օրենսդրական ինչ նոր կարգավորումների անհրաժեշտություն ունի գերությունից վերադարձած անձանց և պետության փոխհարաբերությունները կարգավորող զինվորական ծառայության և զինծառայողի կարգավիճակի մասին Հայաստանի Հանրապետության օրենքը կամ գուցե նոր օրենսդրական կարգավորումների անհրաժեշտություն կա։ Միանշանակ պետք է օրենսդրական փոփոխություն կատարվի այս խնդիրը լուծելու համար, որտեղ ինքը չի կարող համարվել արդյունավետ լուծում գոյություն ունեցող ոչ այս թիրախմբի վերաբերյալ օրենսդրական նորմերով։ Եթե մենք ունենք խնդիր, որ օրինակ գերությունից վերադարձած զինծառայողը պետք է ինչ-որ կերպ ներգրավի իր աշխատանքում, օրենսդրական խոչընդոտ չկա դրա համար, կա մարդկային զուտ խնդիր, որ ոնց որ չվստահեն այդ գերուն։ Արտադատության նախարարությունը մշակում է գերիների պատանդների և անհայտ կորած անձանց վերաբերյալ օրենքի նախագծի հայեցակարգ։ Այս պահին մեկ միասնական օրենք չունենք, բայց ի դեպ ձեզ տեղեկացնեմ, որ ռեալ քննարկվում է այդ հարցը, ունենք մի սուարյուն ստացած փաստաթուղթ գտնվելու վայրն անհայտ և գերության մեջ գտնվող զինծառայողների և նրանց ընտանիքների անդամների իրավունքների վերաբերյալ օրենք, փորձում ենք մեկ միասնական դաշտ բերել, սկսած առողջական հարցերից, պետության սոցիալական աջակցություն տրամադրելու հարցերից։ Թող ընդունեն օրենքը, որ որևէ խոտնանք նրանց չպետք է զորակոչել բանակ, ամեն օր խոշտանգվել են, ամեն օր ստորացրել են, գիտեք, շատ-շատ մանրամասներ գիտեմ պաշտպանության նախարարությունը, ընդհանրապես ինքը չի պաշտպանում իր զինվորին։ Անիչկա Միկոյանը շատ է ուզում, որ որդին արագ վերականգնվի, նրա վիրավոր ոտքը բուժվի, բայց ամենից ավելի ցանկանում է, որ հայրենիք վերադառնան բոլոր գերիները, անպայման վերադառնան։ Տեսնեի այն առու, կարոտով ես անքում, որ ամեն մի գարուն ջրերով վարարուն, կարկաչում էր սարերուն։